Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում է քաղաքագետ Արթուր Խաչիկյանը։ Պարոն Խաչիկյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Խաչիկյան, այսօրերին մենք բուրըն քննարկում ենք նաև Հայաստանում Վրաստանի ընտրությունների հետ կապված իրավիճակը, հետընտրական զարգացումները։ Ընդհանուր եթե բնութագրենք, տարածաշրջանում հնարավոր է փոփոխություններ լինեն, որովհետև Վրաստանում կարծես թե ավելի շատ ռուսամետ այսպես ուժերը հաղթեցին, արևմուտքը պարտվել է եւ ընդդիմությունը խորհրդարան չի ուզում գնալ, արևմտյան ուժերը այսպես ասած, եւ նրանք պայքարի նոր փուլ են ցանկանում սկսել։ Ինչ կարելի է սպասել եւ արդյոք Վրաստանում ներքաղաքական իրավիճակը կարող է լարվել, ինչ որ բախումներ տեղ ունենալ։ Նրանք տեսակ, որ նրանք 54% շահեցին, հա, վրացական երազանք ուսակցությունը, որը քիչ թե շատ կարելի ասել նեյտրալ պրոռուսական է, իսկ ընդդիմությունը, բան, Սալամեն ասաց, որ չի ճանաչում այս արդյունքները, մի քանի եվրոպական երկիր հայտարարեցին, որ չեն ճանաչում այս ընտրությունները, կեղծված են ընտրությունները, տեսակ, որ Օրբանը եկավ Վրաստան, որը պրոարևմտյան ճամբարը շատ վատ ընդունեց, առայժմ ամեն ինչ խաղը վերջացավ, երեկվա այդ հավաքը խաղը վերջացավ, բայց դա չի նշանակում, որ սա ավարտն է, նրանք կարող են շարունակել իրենց պայքարը, կարող են արևմուտքից էլի ռեսուրսներ բերել, այդ նույն ձևով, ինչպես այստեղ դա արվեց, էլի այդ դգրանտերով, այդ նույն հասարակական կազմակերպությունները զարգացնելով, քարոզչություն տանելով, էլի ինչ-որ դրամաշնորներ ստանալով արևմուտքից, նրանք տակը փորելու են, շարունակելու են փորել, սա կարող է շարունակվել երկար ժամանակ, և ցավոք ռիսկ կա, որ սա բերելու է ներքին անկայունության եւ անգամ քաղաքացիական պատերազմի, որը արդեն եղել էր Վրաստանում 20 տարի առաջ, եթե 25 տարի առաջ էր եղել այդպիսի բան։ Սա այսինքն այսպես շուտ չի ավարտվի, սա շարունակվելու է, իսկ մեզ համար պետք է կայուն, մեզ համար պետք է կայուն Վրաստան։ Կներեք, այդ անկայունությունը հնարավոր է պայմանավորված լինի նաև Միացյալ Նահանգների ընտրությունների հնարավոր ելքով, և այդ ընտրությունները կարող են տարածաշրջանում իրավիճակ փոխվել, առաջին հերթին հենց Վրաստանում։ Որոշ չափով այո, որտեղ եթե Տրամպը հաղթի, իսկ դուք գիտեք, որ նրանք հիմա երկու կողմել շատ-շատ հավասար են, 49-49 ըստ որոշ հարցումների, և գիտեք, որ Միացյալ Նահանգներում չնչին տարբերությունը ձայների կարող է ամբողջ ընտրությունների արդյունքը որոշել, քանի որ այնտեղ կան այդ ընտրիչների ինստիտուտը կա, բառացիորեն 10 կամ 12 հազար մարդու ձայնը կարող է որոշել 330 միլիոն բնակչություն ունեցող երկրի ընտրությունների արդյունքը։ Այսինքն դա կարող է լինել, եթե Տրամպը ընտրվի, նա գուցե փորձի կանգնեցնել պատերազմ Ուկրաինայում, չնայած մեծ հարց է նրանք կթողնեն դա թե ոչ, քանի որ միայն նա չի որոշում, այնտեղ կոնգրես կա, այնտեղ իրենց այսպես ասած deep state, հա, խորքային պետություն, այսինքն գաղտնիկ խմբեր կան, անշուշտ կան, լոբիներ կան, այնտեղ կա ՊԴՊ-ը եւ այլն եւ այլն, այսպես կոչված էլիտան հարտակին քաղաքականության, որը ոչ մի լավ բան ինչ բերեց ցավոք սրտի վերջի 25 տարվա ընթացքում։ Եթե նա կարողանա կանգնեցնել Ուկրաինայում պատերազմը եւ կենտրոնանալ Ամերիկայի խնդիրների վրա, որը նա փորձում է անել, նա իզոլացիոնիստ է, դուք գիտեք, գուցե դա որոշ ձևով մեսեջ ուղարկի Վրաստանի այդ ընդդիմությանը, որ օգնություն սպասել պետք չէ, եւ նրանք ինչ-որ համաձայնության գրան իշխանությունների հետ։ Իսկ Պամելա Հարիսը, նա ավելի, նա դեմոկրատական կուսակցությունից է, այնտեղ են հիմա այդ նեոպահպանական ուժերը, նեոկոնները, որոնք շատ ագրեսիվ արտաքին քաղաքականություն են տանում, ցավոք սրտի շարունակում են այն թեզը, որ մենք պետք է տարածենք մեր դեմոկրատիան անգամ ուժի միջոցով, մենք լավն ենք, մնացածները վատն են, և ցավոք սրտի այդ գաղափարախոսությունը լավ բանի չի բերում, դա բերում է Իրաքի, Աֆղանիստանի, Լիբիայի, Ուկրաինայի, Վրաստանի, դա լավ բանի չի բերում։ Այսինքն որոշ ձևով կազդեն իհարկե, բայց չափազանցնել պետք չէ, այս ռեգիոնը ամենակարևոր ռեգիոնը չէ Միացյալ Նահանգների համար, այնտեղ հիմա առաջնային դերը խաղում է Իսրայելը, Պաղեստինը, Միջին Արևելքը, քանի որ իսրայելական լոբին հսկայական ազդեցություն ունի Վաշինգտոնում, և հիմա ամբողջ աշխարհի ուշադրությունը փաստորեն ուղղված է այնտեղ։ Իսկ Հայաստանի համար թեկնածուներից ում ընտրությունը կարող է ձեռնտու լինել Միացյալ Նահանգների։ Գիտեք, ոչ մեկից, ոչ մյուսից մենք ոչ մի բան չտեսանք տարիների ընթացքում, Տրամպն էր նախագահ, պատերազմի ժամանակ հարձակվեցին մեր վրա, նա ասեց, դե գնացեք ձեր գլխի ճարը տեսեք, հիշում եք, իր պաշտպանության նախարարը դա ասեց, Պամելա Հարիսը ընդհանրապես մեզ չհիշեց, մենակ վերջերս, երբ որ պետք էր մի միած
վիրավորել եւ ինչ որ ձայներ շահել նոր հայերի մասին հիշեցին։ Երևի 4 տարի էլ կանցնի նորից քիչ։ Այդ նույն բանն է, ինչ որ մեր այդ ցեղասպանության բանաձևերը, որ մենք այդքան սիրում ենք, նույն բանն է։ Հենց որ գալիս է ընտրությունների տարին, սկսում են ինչ որ գեղեցիկ բաներ ասել, հետո մոռանում են։ Ոչ մի կոնկրետ բանից չի սպասի, ոչ մեկից, ոչ մյուսից։ Տրամփը շատ պրագմատիկ քաղաքական գործիչ է, նա իզոլյացիոնիստ է, պրագմատիկ է, նա երևի Ադրբեջանի հետ ավելի շատ կապեր կունենա, մեծ նահանգների շահերը, տնտեսական շահերը Ադրբեջանում են, դա գազը եւ նավթն է։ Իսկ Պամելա Հարիսը, դե եթե նա հաղթի, եթե շարունակվի այդ դեմոկրատիային սատարելը, դեմոկրատիայի փարո ստեղծելը Կովկասում, գուցե ինչ որ դրամաշնորներ ստանան մեր այդ հայտնի կանալները եւ ինչ որ էլ գեղեցիկ բարեր ասվեն, բայց ոչ մի կոնկրետ բան մենք չենք տեսնի։ Գործնական քայլեր։ Ընդհանրապես հիմա նաև Վրաստանին զուգահեռ իրավիճակին Իրան-Իսրայել բախումներն ենք մենք տեսնում, վերջինը Իսրայելը հարվածեց Իրանին, տարածաշրջանում նոր վերադասավորումների փուլ կարող է լինել եւ ընդհանրապես մեր տարածաշրջանում լարվածությունը, լարվածության օջախներ կարող են ստեղծվել թե ոչ։ Այո, արդեն կան, դուք տեսեք ինչպես է տարածվում Միջին Արևելքում այս կոնֆլիկտը, այնտեղ արդեն ընդգրկված են Եմենը, անգամ հյուսիսային Սոմալին, այնտեղ Իսրայելը ուզում է ռազմապահ կառուցի, որ այնտեղից հարվածի հութիներին Եմենում։ Այսինքն Սոմալի, Եմեն, Սիրիա, Իրաք, Լիբանան, Իսրայել, Պաղեստին, Իրան, որոշ շարժումներ կան անգամ Պակիստանում, սա տարածվում է քաղցկեղի պես, տարածվում է մեր ամբողջ շրջանով եւ լուծում չկա, դուք տեսեք, գիտեք, տեսնում եք ինչ սարսափելի կադրեր եւ նորություններ են գալիս Պաղեստինից, ամեն օր մարդկանց ռմբակոծում են, հիվանդանոցներ են ռմբակոծում, բժիշկներ են սպանում, միջազգային կազմակերպությունների աշխատակիցներին են սպանում, արդեն մոտ 50,000 քաղաքացիական անձ են սպանել, նրանց կեսը երեխաներ են եւ մայրեր են, սա անհնար է։ Եվ Իսրայելի ձեռքը բռնող որևէ մեկը չկա։ Բռնող չկա, բայց օգնող կա, Միացյալ Նահանգները։ Միացյալ Նահանգների բոլոր ռեսուրսները ուղղված են դրան, նրանք խոսում են դեմոկրատիայի մասին, մարդու իրավունքների մասին, իրանց փողով եւ զենքով երեխա են վառում։ Ինտերնետի վրա կադրերը կան։ Սա գիտեք ինչ է, սա վերջի էջն է։ Ինչ որ խոսակցություններ, միջազգային իրավունք, միջազգային հանրություն, ՄԱԿ, տեսակ որ ՄԱԿ-ը մի քանի անգամ ասեց, սա պետք է կանգնի ցեղասպանությունը, իսկ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարն ասեցին՝ դուք Իսրայել էլ չգաք։ Տեսակ նա քաղաքանը քրեական դատարանը որոշում է կայացնել, որ սա ցեղասպանություն է, այդ ռազմական հանցագործը իրանց ղեկավարը ասում է, ես կներեք թքած ունեմ, ես ձեր վրա եւ ձեր որոշման վրա։ Տեսեք ո՞նց են նրանք իրենց պահում։ Հյուսիսային Գազայում արդեն մաքրում են Պաղեստինցիներին, դուրս են հանում։ Ես չեմ ասում, որ բոլոր իսրայելցիները այդպիսին են, ոչ իհարկե։ Սա ավելի շատ էքստրեմալ խումբ է, որ եկել է իշխանության եւ այնտեղ խոսակցություններ են գնում մեծ Իսրայել ստեղծելու մասին։ Այսինքն ամբողջ Պաղեստինը ոչինչ չասնելու եւ արևմտյան այդ Հորդանան երկրի բանի գետի ապա արևմտյան ապա եւ Գազան ոչինչ չասնելու մասին։ Բայց մենք տեսնում ենք, որ Իրանի հետ կապված ամեն դեպքում զգուշավորություն կա, Իրանը հայտարարեց վերջին հարվածից հետո, որ սահմանափակ վնաս են կրել։ Այսինքն ամեն դեպքում չի համարձակվի Իսրայելը մեծ պատերազմի մեջ ներքաշել Իրանին։ Գիտեք, գուցե սա ժամանակավոր է, որովհետև իհարկե ընտրությունների ժամանակ պատերազմ պետք չէ Միացյալ Նահանգներին, եւ եթե պատերազմը շարունակվի, մարդիկ ավելի հակված են ուժեղ լիդեր ընտրելու եւ կարող է դե Կամելան, ես ոչ մի անձնական բան չունեմ իր դեմ, բայց նա լուրջ կամ ուժեղ մարդու տպավորություն այդքան էլ չտա։ Հնարավոր է, որ դա Իշահ Տրամպի լինի, եթե ռազմական գործողությունները շարունակվեն։ Իսկ ընտրություններից հետո ինչ է լինելու, դժվար է ասել, քանի որ նախ Իսրայելը տեսավ, որ նա խոցելի է, որ Իրանը ունի բավականին էֆեկտիվ ռազմամիջոցներ, ռազմական միջոցներ, տեսավ, որ իր այդ հոպը 100% հանուց չէ, այսինքն Իսրայելը, Իրանը կարող է հարվածել Իսրայելին։ Այս հակահարվածը շատ զուսպ էր, որոշ տեղեկություններով Իրանը գիտեր անգամ դրա մասին եւ ինչ որ պայմանավորություն կար, որ դա լինել է զուսպ։ Իրանը ասում է, որ մեր հոպը խոցեց բոլոր հրթիռները, Իսրայելը ասում է, ոչ, մենք ենք հաղթել, Իրանը ասում է, մենք ենք հաղթել, դա նորմալ է։ Ռուսներն էլ օգնեցին Իրանին, այնտեղ հոպի համակարգերին տեղադրել, ամերիկացիներն էլ Իսրայելին։ Մեծ բախում առայժմ չեն ուզում, բայց մի ուրիշ բան էլ կա, որ Իրանը կարող է գալ անհեզրակացության, որ ի վերջո ստիպված կլինի դիմել միջուկային, զարգացնել իր միջուկային զենքը։ Իսկ ավանդույթային է, որ Միացյալ Նահանգները եւ Իսրայելը երբեք դա թույլ չեն տվել։ Երբ որ Իրանը մտեցել է դրան, ինչ հարված են հասցրել կամ ուղղակիորեն կամ ֆիզիկոսներին են սպանել կամ
ինչ-որ hacking-ի մեթոդով հա համակարգչային հարցակում են արել եւ պայթեցրել ինչ-որ ռեակտորներ, այսինքն նրանք դա կարող են անել, նրանք երևի թույլ չեն տա, որ Իրանը դառնա միջուկային պետություն, բայց Իրանը շատ մոտ է դրա զարգացման, այսինքն դա էլ է շատ վտանգավոր, որովհետեւ եթե նրանք տեսնեն, որ Իրանը մոտենում է, նրանք կարող են հարված հասցնել, այդ ժամանակ արդեն պետք է կանխատեսել, Իրանը ունի արդեն այդ մի քանի ռազմագլխիկը թե ոչ, քան եթե դա ունի, մենք կարող ենք ունենալ միջուկային հարվածների փոխանակում, սա շատ վտանգավոր է, իսկ Իսրայելը հաստատ ունի, Միացյալ Նահանգները իհարկե դրա մասին չեն խոսում, թաքցնում են, բայց ըստ որոշ թվեր կան, մոտ 200-ից մինչև 600 գլխիկ ունի ռազմական, միջուկային գլխիկ ունի Իսրայելը, Իրանում խոսում են 1-ի կամ 2-ի մասին, բայց դա էլ է բավական, եթե դա տեղ հասնի, սա շատ պայթունավտանգ իրավիճակ է եւ խնդրեմ այն է, որ լուծում չկա, որտեվ ամբողջ աշխարհը ասում է պետք է լինի Պաղեստինի պետություն, պետք է լինի երկու պետություն, two state solution, Իսրայելը ասում է այդպեսի բան հնարավոր չի, որևէ մարդ վերջերս բրիքսում նաեւ Ռուսաստանի Դաշնության նախագահն էլ ասաց իրավիճակը լուծում է հենց Պաղեստան պետության ճանաչումն է, դե ինչպես մակը ճանաչես 47-ին, այն մարդկանց ում ասում են, ովքեր ասում են, որ մենք չկարողացանք Ղարաբաղը բայլ, որովհետեւ աշխարհը դա չեր ճանաչել, նայեք աշխարհը 1947 թվականից ճանաչել է Պաղեստինը, Իսրայելը ասում է, որ աշխարհը չճանաչեց մեր օկուպացիան, չէ՞, Իսրայելը որևէ խնդրեմ չունի, տեսեք ինչպես 1947 թվականից այդ խեղժողոթին ոչինչ չասնում են, 1 միլիոն մարդ է թողել Իսրայելը, այնտեղ շատ անկայուն վիճակ է եւ ամբողջ աշխարհը հիմա դառնում է Իսրայելի դեմ, քանի որ հասարակական կարծիքը կտրուկ փոխվել է դեմ Իսրայելի, այդ բոլոր խաղաղության այդ պայմանագրերը, որոնք նրանք պետք է կրկեին մեծ արաբական երկրների հետ, ինչպես նաեւ Սաուդյան Արաբիան, դա արդեն չկա, դա դուրս եկավ, այդպեսի հարց այլևս չի դրվում, սա շատ պայթունավտանգ իրավիճակ է, լուծում չկա, նրանք շարունակում են էթնիկ զտումը, գազան մաքրում են պաղեստինցիներից, շարունակվելու են ինչ-որ հարցակումներ, էլի Իրանը ինչպես միշտ պրոքսի խմբեր է օգտագործելու, Իսրայելը հարվածները կատարելու եւ այլն, սա շարունակվելու է, սա մեծ վտանգ է, եւ եթե Իրանը ներքաշվի եւ գուցե նաեւ մեզ համար որոշակի անհանգստություն կա, որ իրավիճակից հնարավոր է օգտվի Ադրբեջան, նման մտավախություն կա արդյոք, եւ նման հնարավորություն դուք տեսնում եք, որ Ադրբեջանը կարող է այս Իրան-Իսրայել հակամարտությունից օգտվել եւ ռազմական ճանապարհով դուծել Հայաստանի հետ կապված իր հարցերը, եւ չնայած երեք գլխավոր տարբերտը հայտարարել, որ էսկալացիայի վտանգ չի տեսնում, դե եթե նա այդպես հայտարարում է, գուցե նա հիմքեր ունի դասելու, բայց արտգործնախարարը ավելի վաղ ասել էր, որ COP29-ից հետո կարող է եւ Ադրբեջանը հարցակվել, այսինքն գերատեսչությունները տարբեր հակասական կարծիք են հայտնում, դե եթե ռազմական գերատեսչության պետը ասում է, որ ռազմական առումով նա չի տեսնում, դա հնարավոր է, որ առայժմ ռազմական շարժումներ չկան, բայց ռիսկը, ես կարծում եմ, որոշ ռիսկ կա, քանի որ տեսեք, երբ որ սկսվեց պատերազմը Ուկրաինայում, Ադրբեջանը միանգամից օգտվեց դրանից, որ վերջնականապես զավթի Արցախը, չէ՞, մի քանի ամիս անցավ, նրանք հարձակվեցին եւ մենք դա նախատեսել ենք, այսինքն այդպեսի փորձ ունի Ադրբեջանը արդեն օգտագործել հարմար պահերը իր, այո, որտեղ Ռուսաստանի ուշադրությունը շեղված էր, հիմա էլ Իրանի ուշադրությունը շեղված կլինի, այսինքն այն որոշ զսպող դերը, որ Իրանը կատարում էր, հիմա նա չի կարող, հասարակապես Յունիքի պարագայում հենց դրա մասին է խոսքը, այո, եթե Իրանը ներքաշվի մեծ պատերազմի մեջ, որը Իսրայելը ուզում է, որտեղ Իսրայելը իրեն ենթարկում է Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականությունը եւ Միացյալ Նահանգների ձեռքերով ոչնչացնում է հակաիսրայելական բոլոր ռեժիմները այս շրջանում, սա վերջի խոշոր հակաիսրայելական ռեժիմն է, նրանք փորձեն Իսրայելին ներքաշել, առաջինը որպես ոչնչացնել այդ ռեժիմը, երկրորդը թույլ չտալ, որ միջուկային Իրան լինի, եւ երրորդը մինչեւ վերջ լուծել պաղեստինցիներին մինչեւ վերջ բնաջնջել, նրանք դա են անում հենց հիմա մեր աչքի առաջ, գիտեք որ մի քանի միլիոն մարդ արդեն քանի ամիս առանց ջուր, առանց սնունդ, մի քանի անգամ դիմումներ են եղել, մի քանի օր առաջ Բրիտանիայի շատ երեսպաշտ երկու երեսանի լիդերը ասաց, որ մենք այլևս չենք հանդուրժում, որ Իսրայելը մոտ 1 միլիոն պաղեստինցի ուղղակի սովամահ է անում, եւ միաժամանակ օգնություն է տալիս Իսրայելին, որ նա շարունակի դա անել, այսինքն ցա եթե այսպիսի պատերազմ սկսվի, Իրանին ներքաշեն այդ պատերազմի մեջ, Ռուսաստանն էլ կարող է ինչ որ ձեւով Իրանին օգնի, մենք մեզ առանց դրա էլ մեզ ոչ ոք չի նկատում, այդ բանը տակ առիթից օգտվելով Ադրբեջանը կարող է Սյունիքում ինչ որ գործողություն անել, եւ կամ եւ Իրանի հետ գալ համաձայնության, որ մենք լոյալ կմնանք ձեզ, մենք թույլ չենք տա մեր տարածքը օգտագործի ձեր դեմ, դուք էլ խնդրում եմ մեզ բան արեք, քաղաքական առևտուր, այո, որտե՞ղ դա է, քաղաքականությունը հենց դա է,
ընթարաչեք մեզ, այդ զանգեզուի բանը հարցելուցեք։ Ես տեսա ինչ-որ զեկուցում վերջերս, որ մեր ղեկավարությունը հիմա քննարկում է այդ էլեկտրոնային վիզաների և հեշտացված այլ մաքսային ինչ-որ պրոցեդուրաների հարցը, որը ես ասել էի մի քանի շաբաթ առաջ, եթե այդպես են ուզում հարցել, գուցե դա ավելի տրամաբանական է, որտեղ այդպիսի պրեցեդենտներ, նախադեպներ կան, Ռուսաստանը այդպես է Լիտվայի տարածքով, ռուսները այդպես հասնում են Կալինինգրադ, ուղղակի արագացված ձևով վիզաներ են ստանում։ Իմ կարծիքով դա ավելի անվտանգ որոշում է, քան ինչ-որ կորիդոր տալը, էքստերիտորիալ կորիդոր տալը։ Բայց մյուս հարց այն է, թե իսկ մենք ստանալու ենք այդպիսի իրավունք Թուրքիայի տարածքով, ավելի հեշտացված ձևով ասել։ Եթե դա փոխադարձ լինի և ուղղակի վիզաների ռեժիմի հեշտացում լինի, դա կարելի է քննարկել իմ կարծիքով։ Վերջին հայ-ադրբեջանական, հայ-թուրքական հանդիպումները տարբեր պաշտոնյաների հետ կապված, հենց ապաշրջափակման հարցի հետ կապված ևս հարաբերակումներ կան, ոչ գուլիսային, այլ հրապարակավ հայտարություն հնչեց Գյումրի կարծ երկաթուղու հետ կապված, բայց մինչ այդ ուզում էի անդրադառնանք բրիքսում Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպմանը, այդ հանդիպումը կազանում էր, բայց ամեն դեպքում դա դիտարկվեց որպես ռուսական հարթակում կազմակերպված հանդիպում։ Ինչ է կարծում, արդյոք այս իրավիճակում Ռուսաստանը նորից միջնորդի իր դերակատարությունը ստանձնելու է և չնայած անմիջական միջնորդ չի, բայց ամեն դեպքում հարթակները ևս կարևոր են։ Գիտեք, արդեն մի անգամ դա եղել էր, չէ՞, նոյեմբերի 9-ը եղել էր, չէ՞, այդ պայմանագիրը խաղապահուժերը, և այս մարդը վերցրեց փախավ Պրագա և ամեն ինչ փոխեց, այսինքն նա վստահելի գործընկերոջ տպավորություն չի թողնում ռուսների մոտ։ Ռուսները առաջարկել են, մեկ անգամ ևս են առաջարկել, եթե ես չեմ մոռանում, եթե ես ճիշտ եմ հիշում, առաջարկել են իրենց հարթակը օգտագործել և հանդիպում կազմակերպել։ Այո, բայց այստեղ դժվար է հասկանալ, նրանք նոյեմբերի 9-ի պայմանագրից դուրս եկան արևմուտքի ճնշման տակ, պարզ է, որտեղ այնտեղ գնացել են Մակրոնի, Ժամիշելի հետ նստած, հանձնեցին Ղարաբաղը և ոչ մի բան չստացան դրա դիմաց, պարզ է, որ ճնշում գործածում է իրենց վրա, այսինքն մեկ անգամ ևս հիմա արևմուտքի հարթակը թողնել գնալ ռուսական հարթակ, այնտեղ ինչ-որ բան ստանալ, որևէ երաշխիք չկա, որ այդպես իսկապես լինելու, նրանք հարգելու են այդ պայմանագիրը, որ նոր պայմանագիր, եթե այդպիսի բան լինի, և հետո անհասկանալի է, թե ինչի մասին են խոսում, ինչ պայմանությունների մասին են խոսքը։ Երևի հենց դա է, երևի հենց այդ 9-րդ կետի մասին է խոսքը, չնայած այդ պայմանագիրը չկա այլևս, նոյեմբերի 9-ի պայմանագիրը բոլորը խախտել են, երեք կողմեր խախտել են։ Երևի այդ Զանգեզուրի միջանցքի մասին է խոսքը գնալու, Տիգրան Աշենի գուցե ինչ-որ տարածքային զիջումների, և հետո ադրբեջանցիների վերադարձի հարցն է, մենք պետք է իմանանք դա ինչպես է լուծվելու։ Շատ կարծում եք ակտիվ քննարկվում է այդ հարցը, ադրբեջանցիների վերադարձը, որտեղ հրապարակապ մենք տեսնում ենք Ադրբեջանից սահմանադրության հետ կապված փոփոխությունները, մի քանի այլ պահանջներ հրապարակապ իրենք ասում են, բայց վերադարձ հետ կապված էլի կան հայտարարություններ, բայց նույն ինտենսիվությունը չի, ինչպես օրինակ նույն սահմանադրության փոփոխությունը։ Կարծում եք առաջնային հարց է ամեն դեպքում դա։ Դե նրանք շատ են դրա մասին խոսում և անգամ ինչ-որ կոմիտե է ստեղծվել իրանց ազգային ժողովում այդ հարցով, իսկ փորձը ցույց է տալիս, որ ի վերջո նրանք այս խումբը գնում զիջում է, եթե նրանք անգամ սահմանադրության հարցով են սկսել, այդ գործընթացը սկսել են, չէ՞, որ սահմանադրությունը փոխվի, դա սարսափելի բան է, պաստորեն մենք այլևս անկախություն չունենք, մենք սուվերեն պետություն չենք, եթե մեր հարևանը պահանջում է, մեր թշնամին պահանջում է, մենք մեր սահմանադրությունը փոխում ենք, սա պաստորեն շարունակող կապիտուլացիա է, մենք շարունակող կապիտուլացիայի պրոցեսում ենք։ Եթե այս մարդկանցից ինչ-որ բան հասկանալ լիներ, որ նրանք ասեին վերջապես, այս խմբի ղեկավարը ասեր, մեզանից սա են ուզում, սրա մասին կխոսենք, սա չենք զիջելու, ինչ-որ մի բան հասկանանք, որտև շատ դժվար է։ Բայց տեսեք, վերջին հանդիպումներում նույն ԱՊՀ նիստի ժամանակ այս բրիքսում Նիկոլ Փաշինյանը միշտապես այդ տեքստը ասում է, որ Հայաստանը իր տարածքից արտատարածքային որևէ ճանապար չի տալու և վերահսկելու ինքնուրույն այդ ճանապարը, այդ մեսիջը մշտապես տալիս է, այսինքն կարծում եք դա հենց այն հարցն է, որի շուրջ անդադ քննարկում է գնում կուլիսներում, որ հենց այդ միջանցքի հարցն են փորձում լուծել։ Դե այն փաստը, որ նա դա ասում է, դա լավ է, ինչպես են դա ապահովելու, ինչով, մեր ուժերով, ռազմական միջոցներով, դիվանագիտական միջոցներով, ինչպես ենք մենք դա ապահովելու, լավ կլիներ մենք իմանայինք դա։
Իսկ ձեր հարցի երկրորդ մասը մոռացա։ Ուզում եմ ասել, այդ հարցն է հիմա քննարկում, ինչու է անդադ շեշտը դրա վրա դրել Փաշինյանը, 9-րդ կետի հետ կապված, ինչու է մշտապես խոսում, որ Հայաստանն է վերահսկելու, չնայած Ռուսաստանը պնդում է, որ ստորագրել է, որ մենք պետք է վերահսկենք։ Դե որովհետև ինչի՞ ասեք Ռուսաստանը։ Մեսիջը ումներ ուղված, հենց Ռուսաստանին է ուղված ամեն անգամ, որ ասում է։ Եվ Ռուսաստանին, եւ գուցե Ադրբեջանին, այո, ռուսներն էլ ուզում են, որ իրենց վերահսկողության տակ լինի, դա տրամաբանական է, դա իրենց թույլ է տալիս մնալ ռեգիոնում, ազատություն ունենալ, պահպանել մեր ռեգիոնում։ Հայաստանը չի ուզում, որ դա լինի, որևէ երրորդ կողմ վերահսկի, ես կարծում եմ, որ վտանգավոր է երրորդ կողմին վերահսկողություն տալը։ Պարզ է, այո, երևի ճնշումներ են, արտաքին ճնշումներ են, որ այդ ճանապարհները բացվի և Ռուսաստանի կողմից և Ադրբեջանի կողմից։ Այն փաստը, որ նա ասում է, չենք ցիջի, դա լավ է, բայց պետք է ինչ-որ կոնկրետ բազա լինի դրա տակ, որ մենք հավատանք, որ մենք կարող ենք ասենք ոչ, իսկ մենք կարող ենք ասել ոչ։ Ինչի հիման վրա, եթե մեր այս խմբի որոշ ուրիշ անդամները ասում են, կոպից հետո պատերազմ է սկսելու, մենք չենք կարող դիմադրել։ Եթե դուք այդպիսի բան եք ասում, դուրեմ դուք ոչ չեք կարող ասել։ Իսկ ինչի շնորհիվ եք դուք ասելու ոչ, ինչի հիման վրա։ Դրանք կարող են ձեզ ստիպել, փաստորեն, եթե դուք ինքներդ ընդունում եք, որ ոչինչով չեք կարող դիմադրել։ Պետք է ինչ-որ բան բացատրել, միայն այդ արարություններով չի, պետք է արտաքին քաղաքականությունը փոխվի։ Իսկ աշխարհում հիմա շատ և շատ արագ փոխվում է իրավիճակը, շատ արագ, եթե թույլ տաք ավելացնեմ, որ տեսնում եք Ուկրաինայում այս ողբերգությունը, երկու կողմից էլ ողբերգությունը, հիմա զոհերի թիվը 1 միլիոնից անցել է, սա արդեն ոնց որ համաշխարհային պատերազմի, կարելի համեմատել համաշխարհային պատերազմի թվերի, 1 միլիոնից անցել է, սա մեծ ողբերգություն է, մանավանդ Ուկրաինայի ժողովրդի համար, ավիրվեց այդ երկիրը, 10 միլիոն փախստական, մոտ 600 հազարից մինչև 1 միլիոն ըստ որոշ աղբյուրների զոհեր, և Ռուսաստանը հիմա այսօր ուկրաինական հրամանատարությունից որոշ մարդիկ ընդունեցին, որ ֆրոնտը փաստորեն փլուզվում է, նրանք չեն կարող այլևս դիմադրել, ռուսները շատ արագ առաջ են գնում, այսպես որ շարունակվի, Ուկրաինան գնալով փոքրանում է, ինչպես ասում է Լավրով, և այնտեղ էլ խնդիրը այն է, որ ռուսները երբևիցե չեն վերադարձնի ոչ Ղրիմը, ոչ Դոնբասը, ոչ Լուգանսկը, արդեն խոսում են նաև Զապարոժիայի մասին, և այնտեղ մի ուրիշ շրջան էլ կար, Խերսոնը կարծեմ, որը արդեն համարում են Ռուսաստանի մաս։ Դե դրա մասին գուցե նրանք դեռ կարող են խոսել, բայց Ղրիմը, Դոնբասը, Լուգանսկը չեն տալու։ Իսկ Ուկրաինան վերջերս Ուկրաինայի ներկայացուցիչը ասաց, մենք մինչև վերջ վերականգնելու ենք մեր տարածքը։ Իսկ դա անհնար է, այսինքն այնտեղ ինչպես են բանակցելու, ինչի մասին են բանակցելու։ Իսկ ֆրոնտը փլուզվում է, այսինքն սա ի վնաս Ուկրաինայի է գնում, Ռուսաստանի ազատությունը ամրապնդվելու է երևի և արևելյան Եվրոպայում և Կովկասում, բայց դա չի նշանակում, որ մենք միանգամից դրանից քշայինք, որտեղ այստեղ արդեն ձևավորվել է այդ Ռուսաստան, Թուրքիա, Իրան այդ տանդեմը, տանդեմչատ, երեք կոմանի այդ դաշինքը, որը Ռուսաստանը տեսնում է որպես հակակշիռ արևմուտքի։ Արևմուտք Ռուսաստան պատերազմը շարունակվելու է սառն ձևով կամ տաք ձևով, Թուրքիան միշտ պետք է լինել Ռուսաստանին և արևմուտքին, և Թուրքիան այստեղ կարևոր դեր է միշտ խաղալու, երկար տարիներ խաղալու։ Եվ Ռուսաստանը ռուս-ուկրաինական պատերազմի երկը դուք տեսնում եք այս տարի, թե կամ առաջիկայում հնարավոր է դադարեցվի, կանգնի։ Գիտեք, շատ մարդիկ են փորձել նախատեսել, գուշակել ինչ է լինելու, բոլորը սխալվել են։ Պատերազմը, որ սկսվել էր, մի քանի մարդ ասում էր 2-3 շաբաթ, 2-3 շաբաթվանից Ուկրաինան կփլուզվի, բայց մենք չգիտեինք, մարդիկ չգիտեին, որ մենք բոլորովին նոր պատերազմի հետ գործ ունենք, սա բոլորովին նոր պատերազմի տեսակ է, ռուսները պատրաստ չէին դրան։ Այսինքն հիմա էլ անկանխատեսելի է, թե ինչ զարգացումներ կլինեն։ Գիտեք, հաշվի առնելով, որ արդեն ռուսական բանակը հարմարվել է այս նոր պատերազմի ոճին և առաջ է գնում, մի քանի անգամ ավելի արագ, քան առաջ, իմ կարծիքով նրանք կփորձեն վերցնել, ինչքան հնարավոր է, նոր տարածքներ վերցնել, հնարավոր է, որ Զելենսկու դեմ լինի որոշ փորձեր, ես չեմ ասում մահափորձ, բայց ինչ-որ ներքին դժգոհություն լինի և Զելենսկուն փորձեն, փոխարինեն ինչ-որ մի ուրիշ մարդով, որը գնա ինչ-որ բանակցությունների տարածքային զիջումներ պետք է լինեն, այլապես հնարավոր չի փոխել այս իրավիճակը, ռուսական բանակը առաջ է գնում։ Գուցե սառեցվի կոնֆլիկտը և որոշ տարածքներ անցնեն Ռուսաստանի վերահսկողության տակ, չնայած այն մարդը, որ դա ստորագրի, Ուկրաինայում երկար չի ապրի։ Դուք հիշում եք 22 թվականին, երբ որ բանակցություններ եղան, այդ ստորագրողներից մեկին սպանեցին, հենց որ նա հետ եկավ Ուկրաինա։ Կարող է սառեցվի կոնֆլիկտը, հետո կարող է նորից բռնկվի, գուցե լինելու է ինչ-որ բաժանում, Ուկրաինան բաժանվելու է ինչ-որ
տարածքներ ստիպված են ինձ զիջելու, բայց սա երկար է շարունակվել։ Անկամ եթե սարեցվի, արևմուտքը սանկցիաները չի հանի Ռուսաստանից եւ այդ արճակատումը կշարունակի, տեսեք, բոլոր ռազմական բյուջեները ավելացնում են Բրիտանիայում, Գերմանիայում, բան են, ռազմական արդյունաբերություն են զարգացնում, նոր գործարաններ են կառուցում, բյուջեները բարձրացնում, նույն բանը Ռուսաստանում է տեղ ունենում, այսինքն երկու կողմներ պատրաստում են երկարատև բախման, որը նշանակում է, որ Թուրքիայի կարիքը մեկն էլ մյուսն էլ կունենա։ Թուրքիան շատ լավ էս խաղը գիտի, շատ լավ, նա շարունակելու է, ցավոք սրտի փորձելու է մեր հաշվին այստեղ ինչ-որ բան ձեռք բերել մեր ռեգիոնում, դրա համար պետք է շատ զգուշ լինել, ճիշտ հաշվարկել և ունենալ խելացի փորձառու թիմ դիվանագիտական, որովհետև սա կատականելու, հեծանիվ քշելու ժամանակը չի, շատ վտանգավոր է, մեր կողքը ամեն ինչ շատ վտանգավոր է, և մեզ պետք է խելացի ճիշտ հաշվարկող ղեկավար։ Շնորհակալ եմ։